Դիմացը բացեք, էլի որ խնդրեմ։ Մեկ էլ առաջ կգաք։ Ճիշտն ասած, նախաքննական մարմինը միջնորդեց, որպեսզի նիստը արվի փակ, մենք առարկեցինք։ Որևէ բան չկարողացավ դատախազությունը հիմնավորի, այսինքն իրենք, պարոն Վարդանյանը կնշի իրավական մասը, բայց իրենք արդեն խախտել են իմ կարծիքով այդ շեմը նախաքննության գաղտնիքի, ինչպես նաև ԿՀ նախագահը հայտարարեց, որ չենք պատրաստվում գործը որպես այդպիսին սենց ամբողջությամբ քննել, այսպես ասած դատարանի դեր կատարել։ Մենք նույն հաջողությամբ առարկեցինք, որ եթե այդպես է, բայց այդ դեպքում ինչի բաց չլինի, եւ արտահայտեցինք մեր հստակ դիրքորոշումը, որ սա քաղաքական պատվեր է, քաղաքական պատվերի քողի ներքո են փորձում անել, փորձում են իմ եւ իմ ընտանիքի կենսագրությանը, ինչ եմ ասում փորձում են, որովհետեւ չի ստացվի ոչ մի պարագայում, եւ ամենակարևորը վախենում են, որ հասարակությունը ուղիղ եթերի, այսինքն ամբողջը տեսնելու, լսելու դեպքում ուղղակի կհասկանա ինչ է կատարվում։